Վեր կաց, աղջի, վեր կաց հլը։ Մարդիկ այս ժամին արդեն գործից տուն են գալու, դու հլը խռցնում ես։ Մամա, առավոտ ժամը 8-ն ա, թող քնեմ։ Աղջի, ես քո տարիքում այդ ժամին չորրորդ ճաշն էի արդեն սարքում։ Ձեռը էդ էլ վեց երեխա էի պահում, հա։ Պատուաների կեղտն նայում։ Էլեկտրոնից ռադ եղեք, ես ուբորկա եմ անում, ներվեներ չունեմ։ Էս ի՞նչ ա, էս ի՞նչ զիբիլներ ա, որ տան մեջ պահում եք, չեմ։ Էս ի՞նչ ա, էս ի՞նչն է, դա պետք որ դրել եք սեղանին։ Էս ի՞նչ ա, էս էլ, ողջ, էս մեր կատուն է, գնա, բոլ է։ Խոզերի հավաքածուն։ Ես չգիտեմ ընդհանրապես քեզ հարս ով ա տանելու։ Տանելուց էլ սաղ կյանք ինձ են հիշելու, հա։ Խայտա։ Էս տուփերը ինչի համար ա դրած։ Հազար ասել եմ, թափեք էդ հայրս Մամա, մի րոպե, ինչ ես անում։ Սրանք լրիվ նոր բաներ են, Ռեդից եմ առել։ Փողերը ո՞վ ա տվել։ Պապան։ Պապան։ Առավել ևս որ պապան ա տվել, չհասկացա։ Մամա, ինչ ես անում։ Ինչ եմ անում։ Առավոտ ասի ապրիլի 7 կապակը թռավ տնից մի անգամ։ Էդ ո՞նց ա փող կա։ Մամ, էս iPhone 17 E ա, քո համար ենք առել, վերցրու։ Էս էլ MacBook Neo ա, ինձ համար ենք վերցրել, այնքան սիրուն գույներ կային, բայց ես էս հավանեցի։ Բայց ումն ա։ Էս էլ iPad ա, պապայի համար ենք վերցրել։ Էս էլ ինչ որ չի փոխ։ Հա, Դե պապային կասես ինքը էլ iPad չուզի, եղավ։ ինչ ես անում, մամա։ Ինչ որ անում եմ, կասես թող գնա այդ իրա խաչբառները լուծի։ Էս կտակ մորքրի երեխուն։ Ինքը արժանի չի ոչ մի iPad-ի։ Մամա։ Մամա ու մի դրոմ սև ցավ։